Լավագույն կյանքի որոնումներով որոշել եք մեկնել երկրից։ Կա երկու ճանապարհ։ Ձեր որոշման պահին երկուսն էլ բաց են։ Որով շարժվել, որոշում եք ինքներդ։ Ձեզնից մեկը գիտե, թե ուր է եկել և ինչու։ Իսկ մյուսի պատկերացումները խիստ մոտավոր են։ Մինչդեռ պարզ հաշվարկը կօգներ հասկանալ, ինչ է սպասվում ձեզ ապագայում։ Եթե ճանապարհի վերջում տուն եք դառնում միայն կորուստներով, ուրեմն սխալվել եք դեռ սկզբում, ճանապարհն ընտրելիս։ Հիշեք, ձեր հաջողությունը կախված է ձեր ճիշտ ընտրությունից։ Կատարեք ճիշտ ընտրություն, ապահովեք ձեր հաջողությունը։